դպրոցը, խաղերը, ձեր տունը, հա, Վանկովինը, խոսես? Կարոտել եմ իմ դպրոցը, իմ տունը, ինչը պիտի բոլոր երեխաները գնան դպրոց, ես այստեղ ճակատագիրն ես իրոք որ մի տարի է արդեն լցվել ենք սովորական խոսալով չենք կարող ինչքան կարելի է ինչ ենք ուզում օրենք ենք ուզում պլակատի վրա էլ ընդեղ գրե դրել ենք որ ինչի չեն անդրադառնում մեր ասած փաստերին փաստաթղթերը բերել ենք ասում ենք ձեր հետ փաստաթղթերով խոսենք ի՞նչ են համաձայնվում գլխավոր դատախազությունում մեր հետ փաստաթղթերով խոսենք Իսկ երեխաների շորերը որտեղ եք լվանում։ Ծանոթների ենք գալիս, ենք ունենք բարեկամ ծանոթներ, գալիս են տանում են, լվանում են բեր։ Բարի մարդիկ հլկան։ Ոչինչ, իրոք օգնում են ամեն։ Ձեր փոքր տղան որտեղ է ակնվում։ Իմ հետ։ Իսկ երեխայա ինձ։ Կրծքով եք կերակրում։ Իսկ ձեր սնունդը ինչ եք ուտում, տաք ուտելիք կարողանում եք ուտել, ինչ-որ մեկը կա, որ բերում է ձեր համար։ Ճիշտ ասած տաք ուտելիք չէ, էլի նախագահականի դիմաց գոնե կարողանում ենք տաք թեյ գիշերը առավոտյան խմենք, հիմա այստեղ ահավոր վիճակ է, ահավոր, տեսեք, փոխել եմ մաքուր էլ պահեմ եմ, բայց արդեն մրոտվել եմ, այստեղ ոնց որ ուրիշ է, ավելի շատ է։ Աշոտը հացադուլի մեջ է գտնվում, այո։ Այո, երկու օրը հացադուլի մեջ է։ Իրան էլ առողջություն չունի, ես ասում եմ, ընդհատիկ ես մեկը, ես երկու մորենքը չի գործը, չի էլ գործելու։ Միշտ փողատերն ու պաշտոնյա բարեկամ ունեցողն է։ Հիմա ձեզ ինչպես եք զգում դուք։ Լավ որ տրամադրվածությունը էլի գնացել եք ծայրահեղ կտրուկ քայլի, այո։ Դա նշանակ իմ երեխաների ապագայի համար, եթե ես չմտածեմ ելող դիմաց։ Արդեն տնից են։ Եթե ես պահի բաց թողեմ, միանշանակ ես գիտեմ Արետա Քալաշյանի խաղերը։ Բավարարելու են իր հայցը, իր կեղծիքը, իր ցանկությունը և ինքը մի ուրիշ քայլեր ձեռնարկի, բայց դե ինչը վերաբերվում է որ ինքը ուզում է այդ քայլերը ձեռնարկի, ես միանշանակ ասում եմ, եթե Հայաստանում օրեն գոյություն ունի, ոչ թե կա, այլ գոյություն ունի, թող այսօր ես դատախազությունում եմ եղել և այս է պայուսակով ասել եմ, եթե ուզում եք փաստաթղթերով խոսենք, եկեք փաստաթղթերով խոսենք, ինձ հերիք է, երկրորդական խոսակցություններ, երկրորդական հարցեր տակ, փաստաթղթերով, փաստով խոսենք, որ փաստաթղթերը կեղծ են, դատախազությունը արմավի մարզը։ Եթե կրկին անգամ ձեր դիմումները հաշվի չառնվեն, ինչ որ ծայրահեղ քայլերի դուք պատրաստեք։ Ծայրահեղ քայլեր միայն օրենքի շրջանակում, միայն օրենքի շրջանակում ոչ որևէ ինչ-որ մի անմեղ մարդու վնասել կամ ինձ ես իմ ինչ ոչ մի քրյածին, ոչ մի բան, որտեղ դա մի քիչ ծայրահեղը մեծ հասկացողություն։ Արդից օգտվում են, հետո ասում են աշխատնասրա ծայրահեղ քայլի են գնալու։ Իմ ծայրահեղ քայլերին ես այնպիսի ծայրահեղ քայլեր կարող է դիմեմ, որ իրանք զարմանան, որ մարդ ընդունակա իր հանուն իր ընտանիքին գնա այդ ծայրահեղ քայլերին, բայց ոչ թե որևէ մեկին վնաս պատճառելու։ Yeah, that's true.